Հակառակորդ, ազգային ժողովի հարգելի նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում երկրորդ ընթերցման աշխատանքային ընդգրկում լրացումներ և փոփոխություններ կատարելու ծավալուն փաթեթը, խոսքը գնում է 122 հոդվածի փոփոխության մասին, մոտ 122, ընդհանրապես աշխատանքային ընդգրկի 266 հոդվածից։ Առաջին երկրորդ ընթերցման միշակ փոփոխություններ և լրացումներ են կատարել, որոնց փորձեմ ավելի սեմ ներկայացնել։ Առաջինը խոսքը գնա փոփոխություն, որ կատարել ենք, դա 3-3 հոդվածում, աշխատանքում բռնության կամ սեռական ոտնձգության արգելքի հատվածում, վերախմբագրվել է հոդվածը, համապատասխանեցվել է ավելի շատ 150 կոնվենցիայի և նաև ներկայացված առաջարկների։ Հաջորդի քննարկումների և գրավոր առաջարկի արդյունքում Տիկին Բաթվաններ ներկայացրեմ, 218 հոդվածում փոփոխություններ են կատարել, որպես սանկցիա, այսինքն աշխատանքի բռնության կամ սեռական ոտնձգության արգելքի խախտած մարդիկ ունենա պաշտպանելու մեխանիզմ, դա ներքին կարգապահական կանոններում ամրագրենք, որ խախտման դեպքում կիրառվելու է կարգապահական տույժ։ Մեկ այլ այս հոդվածի տրամաբանության փոփոխության ևս մի ավելացում է լրացում է կատարվել, խոսքը գնում է ոտնձգության կամ զոհերի համար նախատեսված արձակուրդի տրամադրման կարգավորում։ Հաջորդ փոփոխությունը օրենսգրքի 122 հոդվածի առաջին մասին է վերաբերվում, առաջի կետին 122 հոդվածը դա վստահություն կորցնելու վերաբերյալ է։ Ներկապային գործող օրենքով հետևյալ ձևակերպումը կա. դրամական կամ ապրանքային արժեքներ սպասարկելիս կատարել այնպիսի առարկ, որ հետևանքով գործատուն կրել է նյութական վնաս։ Հաշվի առնելով տեղի ունեցած քննարկումների և առաջարկներ, որ ստացել ենք, աշխատանքային կարգով փոփոխում ենք հետևյալ կերպով, առաջարկում ենք հետևյալ փոփոխությունը։ Կատարել այնպիսի առարկ, որ հետևանքով գործատուն կրել է կամ կարող էր կրել նյութական վնաս։ Ինչ հնարավորություն կտա նման առարկ կատարողին պատասխանության ենթարկել, դա կտարածվի ոչ միայն նյութական կամ ֆինանսական պատասխանատվություն գործառույթ ունեցողին, այլ բոլոր աշխատողների։ Հաջորդ փոփոխություն, որի վրա կուզենայի ուշադրություն դարձնենք, դա նոր նախագծով առաջարկում ենք 122 հոդվածի առաջին մասում ավելացում կատարել, որի արդյունքում հնարավորություն կտրվի հղի կանաց և մինչև 18 տարեկան աշխատողներին 4 ժամ գերազանցող աշխատանքային օրվա դեպքում հանգստանալու և սնվելու համար ընդմիջում տրամադրել իրենց նախընտրած ժամերին։ Հաջորդ փոփոխությունները, որ արել ենք, դա 201-1 հոդվածին է վերաբերվում, առաջինը սահմանում է տրվել աշակերտի հասկացությանը, երկրորդը աշակերտների վճարման չափի մասով ներդրել ենք առնվազն հասկացություն, այսինքն նվազագույն աշխատավարձ բարձր կարգավորված ադրվել է։ Նույն հատվածում փոփոխությունների արդյունքում նաև նախկինում աշակերտի պայմանագիրը չէր հաշվառվում և համապատասխանաբար հաշվառման սկզբունքն ենք դրել և առաջարկել ենք նման փոփոխություն կատարել հարկային օրենսգրքում։ Եվ հաջորդը նույն բլոկին վերաբերվող, դա եթե գործատու աշխին աշխատողը մեկնում է վերապատրաստումների և գործատուն գումար է ծախսում, մենք սահմանել ենք այն առավելագույն շեմը, որի համար գործատուն հետագայում աշխատանքի հասնելու հրաժարվող աշխատողը վճարի։ Խոսքը գնում է այն հատուցել ոչ ավել, քան իմ մասնագիտական ուսուցման կազմակերպելու հետ կապված փաստացի ծախսերը։ Հաջորդի փոփոխությունը, դա արդեն ժամկետի օրենքի փոփոխությունների ժամկետի ուժի մեջ մտնել է, նախկինում կար մեկ ամիս հետո էր ուժի մեջ մտնելու, սահմանենք երկու ժամկետ, 2 ամիս և 6 ամիս։ Հիմնական փոփոխությունը ժամկետի փոփոխության կախված են ծավալուն փոփոխություն, որոնք առաջացնելու են այն անհրաժեշտություն այլ իրավական ակտերում փոփոխել։ Մնացած փոփոխությունը տեխնիկական խմբագրական բնույթի են եղել։ Նշեմ, որ այս նախագիծը քննարկվել է գլխադասային հանձնաժողովում և ստացել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ կողմ քվեարկել։